Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ուզում եմ դիմեմ բոլորին։ Նախ ուզում եմ, այսինքն բոլոր այն մարդկանց, ովքեր որ ցավում են, մտածում են եւ մտահոգված են Վարդան Ղուկասյանի ճակատագրով։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր որ ինչ-որ մի կերպ փորձում են աջակցել Վարդան Ղուկասյանին։ Ամենակարևորագույն երկու հայտարարությունները։ Կապված Գյումրիի հետ մեր ընտրապայքարից դուրս գալը, դա եղել է իմ որոշումը, եւ ելնելով իմ որոշումից ԴՈԿ կուսակցությունը հետնահանջ է դրել իր քայլը եւ որոշել է եւ կատարել է իմ որոշումը հետ կանգնելով Գյումրիի ավագանու ընտրություններից։ Ինչի, խի, ոնց, եւ այլն, այդ բոլորի պատասխանը գիտեմ ես։ Նորից եմ կրկնում, դա իմ որոշումն է եղել։ Երկրորդ, ես տեղյակ եմ, որ ինձ փոխանցեցին ավելի ուշ, որ իրականացում է դրամահավաքներ, չգիտեմ, դեռ տարբեր մարդիկ են ելույթներ ունենում, դիտումներ ապահովում, ինչ-որ տարբեր հայտարարություններ անում եւ այլն։ Ասած դրամահավաքության հետ Վարդան Ղուկասյանի փաստաբանական խմբերի բոլորի գումարները վճարված են, առանց որևիցե մի արտաքին օգնության, այսինքն դրամահավաքի։ Սա մեկ։ Ինձ այստեղ քրեակատարողական հիմնարկում, որտեղ որ ես գտնվում եմ, գումար անհրաժեշտ չի։ Սա երկուս։ Միակ խնդրանքս այն հայերից, որոնք որ բնակվում են Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիա, Նևադա եւ այսպես ասած մոտ նահանգներում, հոգ տանել իմ մոր Սուսաննա Ղազարյանի առողջության մասին։ Ուրիշ ոչինչի կարիք, բացի արդարությունից, այս պահի դրությամբ ես չունեմ։ Ես մարտական եմ տրամադրված, իմ մարտական ոգին տեղում է, իմ գործը արդար է, ինձանից է կախված ողջ հայ ժողովրդի Հայաստանի ճակատագիրը, Հայաստանի կողմից Ամերիկային ուղարկած քրեական մեղադրանքները բոլորը շինծու եւ հնարովի են, իմ փաստաբանական խումբը իր առաջ ունի դրանց խնդիր, դա ապացուցելու եւ դա կապացուցվի։ Այն մարդիկ, ովքեր որ ընկած են հիմա ժամանակավոր էйֆորիայի մեջ, ուզում եմ ասեմ, որ դա ժամանակավոր է, ոչինչ, մի քիչ էլ ուրախացեք։ Իսկ ինչ վերաբերում է դրամահավաքներին եւ այլն, նորից եմ կրկնում, ոչ մի դրամահավաքից ես տեղյակ չեմ, ոչ մի դրամահավաքից ես չեմ օգտվում եւ խնդրած կլինեմ դրամահավաքներ անելից դուրս, չգիտեմ, Ռուսաստանի տարածքում, Եվրոպայի տարածքում չիրականացնել, որովհետեւ ես չվճարում, որովհետեւ մենք չի եկել գումարներ ուր ա գնում, ինձ որ հաստատ բան չի եկել, ոչ ինձ, ոչ իմ փաստաբաններին եւ ոչ էլ մենք դրա կարիքը ունենք այս փուլում։ Միակ բանը, որից որ ես խնդրում եմ ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցներին, հոգ տանել իմ ծնողի մասին։ Եթե ես իմանամ իմ ծնողը գտնվում է ապահով ձեռքերում, ինձ համար այստեղ գտնվելը, այսպես ասած, չի կրի ծանր բարոյահոգեբանական տրավմա ինձ համար։ Դա է։ Մնացածը եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, այն լայք դնողից մինչև դատարան եկած հասած բոլոր քաղաքացիներին։ Ես չէի սպասում նման արձագանք, որ կարող է տասնյակներով մարդիկ գալ եւ առավոտ բալուսխանա դատարանի առաջ ի աջակցություն ինձ անել ցույց։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ այդ մարդկանցից, շնորհակալ եմ իմ բոլոր աջակիցներից։ Մենք արդարության ճանապարհի վրա ենք եւ շուտ թե ուշ մենք կհասնենք դրան։ Հարգանքներով, ձեր Վարդան Ղուկասյան։